Այն այսօր նիստերի դահլիճում ակնարկեցին, որ Լուսավոր Հայաստան խմբակցության որոշ պատգամավորներ նախկին իշխանությունների օրոք պաշտոններ են զբաղեցրել, այդ թվում եւ դուք ինչպես կարձագանքեք անձամբ դուք։ Բարձրացրես։ Ասեմ, ուղղմիս ում կենսագրությունը նախորդ իշխանություններից չի սկսվում, ում կենսագրությունը սկսվում է 1978 թվականից։ Ասեմ, իմանանք։ Ստալինը չէ, Բրեժնևն է։ Ես համակարգ եմ ընդունվել 78 թվականից, որտեղից եկել եմ։ Ես աշխատել եմ, շարունակել եմ ծառայական պարտականությունները կատարել, մինչև հեղափոխություն 90-ական թվականները, հետո իրանք եկել են։ Ես էլ շարունակել եմ ծառայել, այսինքն նախորդ իշխանությունները։ Մինչև 2008 թվականը։ 2008 թվականին, այսինքն կարծիք հայտնելու համար 2008 թվական մարտի դեպքերից սկսած։ Կարծիք հայտնելու համար ինձ հանել են աշխատանքից։ Հետապնդել են իմ ընտանիքին, հետապնդել են իմ եղբորը, իմ բարեկամներին, իմ քերոս տղուն, կալանավորել են, որը ընդհանրապես մարտի 1-ի հետ կապ չունի։ Ամսի 26-ին, ապրիլի 26-ին, մարտի 26-ին տանն աղել, վերել մարտի 1-ով կալանավորել են։ Ուս է շարունակական։ Ես անցել եմ ճանապարհ, անցել եմ պատերազմ, Հայաստան Հանրապետության հրապարակից, հրապարակից մինչև Շամյան Ղարաբաղ ոտով եմ գնացել, մասնակցել եմ պատերազմին, ինձ բոլորը ճանաչում են, մասնակցել եմ պատերազմին, կռվել եմ մինչև վերջ, լինելով պրոֆեսիոնալ ոստիկան։ Նրանից հետո թե ովքեր են եղել նախագահ, վարչապետ, ինչ կապ ունի ինձ համար, բայց ինձ հանել են 2008 թվականի մարտի 1-ի հետ կապը անօրինական, անօրինական պահել են 6 տարի կես կադրերի տրամադրության տակ։ Իմանալ ժողովուրդ ջան, անօրինական, որը իրավունքը չունեի։ Ես ոչ մի տեղ, ոչ քաղաքացու, ոչ մի տեղ չեմ գնացել, չեմ դիմել, որ ինձ անօրինական բանեն։ Մինչև 2014 թվականի օգոստոսի 6-ը Մանուկյանը, որը դարավ արտահանության նախարար, Մանուկյան Հովիկը, քանի որ ճանաչում եք, ինձ կանչեց, ասեց, հրավիրեց աշխատանքի, ասեց, քանի որ մասնագետ եք, պրոֆեսիոնալ եք, խնդրում եմ, ուզում եմ ձեզ նշանակեմ քրեակատարողական հիմնարկներից մեկում պետ։ Ես խնդրեցի իրեն, ասեցի, պարոն Մանուկյան, ես խնդիրում եմ իշխանության հետ, իշխանության հետ, որովհետև 2008 թվականին ինձ հանել են, անօրինական։ Մի դեպքը լսեք, ես ավարտում եմ։ Նրանց հետո ինձ նշանակել է, կանչել, ասել է, ոչ մի խնդրեմ չկա, մի շաբաթ հետո ինձ նշանակել է Նոբարաշանի քրեակատարողական պետ, հիմնարկի պետ։ Նրանց հետո հենց Հովիկին հանել են։ Ձեզ էլ են հանել։ Ինձ էլ են հանել ու ոչ թե հանել են, ամեն ինչ արել են, ամեն ինչ, ես չեմ ուզում փակագծել, բացեմ, որ դուք իմանաք, չեմ ուզում։ Հետապնդել են, այն որ տարիներով եղել է, ինձ մեղադրել են դրա մեջ, ես կարգ ու կանոն եմ ստեղծել այնտեղ, ինձ որ այն դեպքում ես ընդունել եմ քրեակատարողական հիմնարկը Նոբարաշանի 1200 մոտ այդ չափի կալանավոր ու դատապարտել, որը 93 ծնվող ու կարգ ու կանոն է։ Կարող եմ բոլորը իմանալ, որ ինձ հարգել ու բոլորը, կապ չունի։ Եվ այսօրվա իշխանությունից մարդիկ, հենց վարչապետը, այսօրվա վարչապետը եկել է հենց մոտ, տեսել է, ես ոնց եմ վերաբերվում կալանավորների, դատապարտյալների, մնացածների, վիճարկելու խնդիր չկա, ես պրոֆեսիոնալ սպա եմ, ես ինչ վիճարկեի դատարանում, ես ուղղակի ինձ խաբել են, ասեմ, նախկին նախարար, ոստիկանապետ Ալեքս Սարգսյան ինձ կանչել, ասել է, գնում ես 2 ամիս հանգստանում եք և նորից հետ եք վերադառնում։ Ու տենց գնացել եմ ու տենց շարունակվել է, անօրինական, անօրինական, որ իրավունքը չունեին, 6 տարեկես դուք պատկերացնում եք ինձ պահել են կադրերի տրամադրության տակ։ Իսկ իրենց մարդկանց են նշանակել, հա, ոնց հասկանում եմ, ձեզ հանել են իրենց… Դե նշանակել են, ունեն նշանակել, տեսան, այդ ընթացքում ես 11 տարեկես Ուտայքի ռեգիոնում եմ աշխատել, մարզում եմ աշխատել, դուք պատկերացնում եք այդքան ոնց են։ Այսինքն դրանով ձեզ կապել նախկին իշխանությունների հետ, դեպքում պիտի Բրեժնևի հետ էլ կապեք։ Լենինի հետ, Բրեժնևի հետ, ասենք նրանից հետո ես իմ ում հետ, լավ է, ատենց, ասենք ինչ է, ես աշխատել եմ, իրանք եկել են,
ես պրոֆեսիոնալ եմ, նրանք էլ դրսից են եկել։ Լավ է դա։ Ու ես մարտական գործողությունների եմ մասնակցել, ստացել եմ պետական պարգևներ, ոչ թե գնացել եմ քնդրեմ հենց հենց են տվել։ Այդ մի մեղադը ինչ որ բաներ են խոսում, թող իրանք իրանց անցյալը հիշեն։ Ես ինձ տարիքի չեմ մենակ ստալում եմ մտամակա։ Ու ես ռեյտինգային կարգով քիչ առաջ ասացի, ու այդքան ցայն եմ տալիս։ Եթե ինձ այդպես չեմ թողած մարդ էի, ոնց կարող էին ընտանել այդ ժողովուրդը։ Այս ժողովուրդը ինձ ճանաչում են, կարող ես միջին սերուտերից մնալ ճանաչում։ Մնացած բոլորը ճանաչում են։ Ես ազգանից ճանաչում եմ։ Ես ամբողջ Հայաստանով եմ, ամբողջ մարզերով աշխատում եմ։ Պարոն Ստեփանյան, ձեր քրեակ այդ ԿԿՀ-ի պետ լինելու ժամանակ քրեական ենթամշակույթ չի եղել բանտում։ Այդ մի բան ասեմ, որ իմանալ եք։ Զոննայով, չգիտեմ այդ։ Ասենք, ամի մեկ ինձ պատգամավոր ամտարը, իրանց էլ իրանց են անդրում, մի դրսում որ ընտանում են իրանց։ Հա։ Իմ մեղքը բորնա, քրեական մեն ենթամշակույթ, իրանք իրար մեջ են, քրեական մեկին շեֆ են սարկում, մեկին գող են սարկում, մեկին ավտարետ են։ Այսինքն ես ինչ պետք է անեմ, կամերում եթե ինքը մեկ միսին սարկում են հեղինակություն, իմ մեղքը որն ասենք դրսում որ եթե մեկը մեկին հեղինակություն ասակ, այսօր 7000-ն է սա, այս բարև աղբյուր ջան ոնց է, սա ենթամշակույթ է, դրա դեմը կանան առնում, ուրեմն փորձենք բոլորս էլ առնել, ենթամշակույթը կա, կշարունակեն, եւ դրա համար էլ օրենք ընդունել, փորձենք դեմը առնել, տեսնենք ոնց է կանել, եթե օրենքը կգործի շատ լավ է, այստեղ խնդիր կա, խնդիր կա, գիտեք ինչու, որ անմեղ մարդիկ շտուշվեն ես ընթացքում, գիտես ինչ կա, մեկ ասի ես ավտարիտետ եմ, բռնեն տանը, այստեղ պետք է, օրենքը պետք է գործի, կապ չունի, ենթամշակույթ կա թե չէ։ Գողականները մենակ բարեբայլուսով չի, չէ, փող է պատտվում ահագին։ Դե ես չեմ կարող ասեմ, որ իրանց ապշակը ոնց են անում, ինչ են անում, մեկ էլ հաշարում է, նախնական ինֆորմացիա ասում են, գիտես ինչ կա, արդեն այդ ասել են, գիտես ինչ կա, հենց հարցնեն, ասա ես ախտեր ոչ գող եմ, ոչ էլ բան, այ ինչ եք ուզում ընդունել։ Ամեն դից ինֆորմացիաները կա։ Լավ, շնորհակալություն։